Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայացված նախագիծը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ու վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջև 2020 թվականի փետրվարի 7-ին ստորագրված մեղրի սահմանային անցակետի ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելուն։ 2020 թվականի փետրվարի 7-ին մեղրի սահմանային անցակետի արդիականացման և ընդլայնման նպատակով Հայաստանի Հանրապետության ու վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջև ստորագրվել են ընդհանուր 21,146,263 եվրո արժեքով մեղրի սահմանային անցակետ ծրագրի վարկային և դրամաշնորհային համաձայնագրերը Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության ու վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հայաստանյան գրասենյակի կողմից։ Ծրագրի նպատակն է ֆինանսավորել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի մեղրի անցակետի վերակառուցումն ու արդիականացումը, որը պայմանավորված է տվյալ անցակետով անձանց և ապրանքներ փոխադրող տրանսպորտային միջոցների հոսքերի տարեստարի աճով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հյուսիսային անցակետերն արդիականացված են, մեղրի անցակետի արդիականացումը կնպաստի նաև հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի ակտիվացմանը, խթանելով նաև տարանցիկ փոխադրումներին։ Մեղրի սահմանային անցակետի արդիականացման և ընդլայնման ընդհանուր ծրագրի շրջանակներում նախատեսվում է ներգրավել 10,626,263 եվրո գումար, իսկ մեղրի սահմանային անցակետի ծրագրի դրամաշնորհային համաձայնագրի շրջանակներում 10,520,000 եվրո և 700,000 ևս գումարի չափով իրականացվելու է ֆինանսավորում դրամաշնորհային միջոցներից, որը Հայաստանին կտրամադրի Եվրոպական միությունն, Եվրոպական հարևանության գործիքի ներքո։ Ինչպես նշվեց, Հայաստանի Հանրապետության պետական սահմանի մեղրի անցակետի արդիականացումը պայմանավորված է անցակետով անձանց և ապրանքներ փոխադրող տրանսպորտային միջոցների հոսքերի աճով։ Մասնավորապես 2017 թվականի համեմատելի հունիս-հուլիս ամիսներին մեղրի անցման կետով սահմանահատված բեռնատարների թիվը կազմել է մոտ 2000, իսկ 2019 թվականի նույն ժամանակահատվածում մոտ 4150։ 2017 թվականի համեմատելի ամիսներին մարդատար ավտոմեքենաների թիվը կազմել է 10850, իսկ 19 թվականի նույն ամիսներին 18075։ Նույն համեմատականը նաև ուղևորների հոսքով 55500 և 124000։ Ծրագրի իրականացման, համակարգման, կառավարման, մշտադիտարկման և գնահատման նպատակով Պետական եկամուտների կոմիտեի նախագահի 2019 թվականի դեկտեմբերի 18-ի թիվ 855 հրամանով ձևավորվել և հաստատվել է կոմիտեի աշխատակիցներից կազմված աշխատանքային խումբ, որի անհատական կազմը ևս համաձայնեցվել է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ համաձայն վարկային համաձայնագրի պահանջների։ Պետական սահմանի մեղրի անցակետի արդիականացման և վերակառուցման նախագծային փաստաթղթերը համալիր պետական փորձաքննություն են անցել 2019 թվականի հուլիսի 12-ին, Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի նախագահի 2019 թվականի հուլիսի 12-ի համար 50 հրամանով ստեղծված հանձնաժողովի թիվ 4 նիստում։ Ծրագրի նախահաշվային արժեքը ընդհանուր առմամբ կազմում է 13,96 միլիարդ դրամ։ Մաքսակետի տարածքի ընդհանուր մակերեսը կազմում է 8,7 հեկտար։ Սահմանների ինտեգրացված կառավարման միջազգային ստանդարտներին համապատասխան սահմանային անցակետի գործառույթները լիարժեք իրականացնելու ապահովելու նպատակով նախատեսվում է կառուցել երկհարկանի վարչական շենք 4000 քառակուսի մետր կառուցապատման մակերեսով, տանիքում 1500 քառակուսի մետր արևային էներգակայանով։ Մեղրի անցակետի արդիականացման աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննական նոր եզրակացության ստացման նպատակով կապված 2018 թվականին ստացված եզրակացությունը 1 տարի ժամկետը անցնելու հետ շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննական նոր եզրակացության ստացման համար 2019 թվականի դեկտեմբերի 25-ին մեղրի համայնքում անցկացվել են հանրային լսումներ, որոնց ավարտից հետո մեղրի մաքսակետի արդիականացում և վերակառուցում նախագծի շրջակա միջավայրի վրա ազդեցության նախնական գնահատման հայտը հանրային քննարկումների արձանագրության պատճենի հետ միասին 2019 թվականի դեկտեմբերի 30-ին ուղարկվել է շրջակա միջավայրի նախարարություն և ստացել դրական եզրակացություն։ Ներկայումս վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի կողմից արդեն իսկ ընտրվել են 2 փորձագետներ, մոտակա ամիսների ընթացքում նախատեսվում է անցկացնել մրցույթ շինարարական աշխատանքների կազմակերպման նպատակով, իսկ շինարարական աշխատանքների մեկնարկը նախատեսվում է 2020 թվականի դեկտեմբերին։ Դրամաշնորհային համաձայնագիրը արդեն իսկ հաստատվել է Հայաստանի Հանրապետության նախագահի 2020 թվականի ապրիլի 3-ի համար 69 հրամանագրով, ինչպես նաև ստացվել է Սահմանադրական դատարանի
համապատասխան որոշումը համաձայնագիրը սահմանադրությանը համապատասխանելու վերաբերյալ։ Շնորհակալություն, թերևս այսքանը։